Հայաստանի ազգային ժողովը դարձավ ֆրանկոֆոնիայի խորհրդարանական վեհաժողովի լիարժեք անդամ, այս մասին Օտավայում հանդիսավոր հայտարարվել է վեհաժողովի 40-րդ հոբելյանական լիագումար նիստի բացմանը։ Այսօր այս մասին մեծ հպարտությամբ պատմեց հայկական պատվիրակության անդամ Հայաստանի Հանրապետական կուսակցության պատգամավոր Մարգարիտ Եսայանը։ Բոլոր 78 երկրների ներկայացուցիչների կոմիտեի ընդունված ծափահարությամբ եւ այսպես ուրախությամբ Տիկին Եսայանը սա համարում է պատմական իրադարձություն եւ վստահեցնում է ճիշտ է Հայաստանը դեռ հարցեր բարձրացնելու եւ առաջարկություններ անելու իրավունք չուներ, սակայն առաջիկայում պատրաստվում են վեհաժողովում ավելի ակտիվ աշխատել։ Ես տեսել եմ եւ նկատել եմ, որ Հայաստանի պատվիրակությանը եւ Հայաստանին ֆրանսախոս երկրները, ֆրանկոֆոն երկրները մեր նկատմամբ հատուկ դրական վերաբերմունք ունեն։ Պարզվում է Թալինն ու Բուրլե Վալանսը քույր քաղաքներ են եւ այս հարցում ես ներդրում է ունեցել հենց հայկական պատվիրակության անդամ Թալինի նախկին քաղաքապետ հանրապետական մնացական Մնացականյանը։ Բուրլե Վալանսում այսօր կանգնած է հուշարձան, որը հենց Թալին քաղաքի ջանքերով եւ նախկին քաղաքապետի արդեն ջանքերով է կառուցվել այնտեղ։ Պարոն Մնացականյանն իրեն համարում է ֆրանկոֆոնիայի ակունքներում կանգնած մարդ եւ շատ ոգևորված է Օտավա կատարած այցից։ Շատ կարեւոր հարթակ է մեր խնդիրները ներկայացնելու, բարձրաձայնելու, շփվելու։ Իդեպ ԱՊՀ երկրներից Հայաստանի միակն է, որ այս վեհաժողովի լիարժեք անդամ է։ Վրաստանը դիտորդ է, իսկ Ադրբեջանն ու Թուրքիան որևէ կարգավիճակով այս կառույցում չկան։